Պարոն քաղաքապետ, տեղեկացնեմ, որ Երևանի կենդանաբանական այգու ընդլայնման և բարեկարգման աշխատանքները բնականոն հունով ընթանում են։ Այս պահեդրությամբ ավարտվել են զեբրերի և կռունկների ազատավանդակների կառուցման, ամուրյան վագրի ազատավանդակի բարելավման և իր համար լողավազանի կառուցման աշխատանքները։ Նշեմ, որ բոլոր նոր ազատավանդակները, ի տարբերություն նախկինում այս մեր կարծրատիպերով կառուցվածների, կառուցվում են իրենց բիոտոպերով, այսինքն յուրաքանչյուր կենդանու համար իրեն մոտ բնական միջավայրի շրջանակում։ Ընթացքի մեջ են բորենի անման շների, թռչունների, ջրարջի, սպիտակ վագրի համար նոր ազատավանդակների կառուցման աշխատանքները, որոնք կավարտվեն նոյեմբեր ամսին։ Այգու տարածքում ստեղծվել են նոր ճեմուղիներ և գործարկվել է հուշանվերների խանութը։ Ներդրվել է տոմսերի առցանց վաճառքի համակարգը և այժմ մեր քաղաքացիները կարող են տոմսեր ձեռք բերել նաև կենդանաբանական այգու կայքեջ այցելելով։ Նշեմ, որ ավարտվել են ուրեմն սանհանգույցի և ոռոգման համակարգի նախագծման աշխատանքները, մեկնարկել են փղանոցի և պահեստների նախագծման աշխատանքները, ինչպես նաև կայացել է նախորդ շաբաթ սրճարանների վարձակալության աճուրդը։ Բոլոր աշխատանքները շարունակվում են և ըստ ժամանակացույցի իրականացվելու են։ Շատ լավ, Տիկին Հայկազյան, շատ ուրախալի է լսել, որ աշխատանքները ընթացքի մեջ են, բայց դուք չանհրադարձաք բունկա փղին և իր հետ կապված։ Քանի որ պարոն քաղաքապետ, բունկա փիղը առանձին հանձնարարականով էր, չնշեցի, բայց ինչպես քիչ առաջ նշեցի, նախագծման և նոր փղանոցի նախագծման աշխատանքները մեկնարկել են և մենք նախատեսում ենք հաջորդ տարվա բյուջեով արդեն նոր փղանոցի կառուցման աշխատանքները ներառել, դրանից հետո արդեն միաժամանակ կսկսենք քննարկել գործընկեր կենդանաբանական այգիների հետ նաև նոր փիղ ունենալու հնարավորությունները։